Olha o jogo, gente. Bravo ne? Ha, enerjisini de okutsun hesabı. Germanya'yı kalkar. Kalktım, kalktım. Aha. En Opel'e? Opel'den 20 yer karşı çıkıyor. Arkelakum ha? Taksi ha Opel'e göre. Artaşadır kumlar, çö? Sahile kapatacağım. Vali Joğurcan, valisiz. Thank you.
Բայց ես էլեկտրասյանը որ ու մեքենանը բախվ նախնականով։ Հելու բանց չէ։ Ողջույն, ողջույն։ Արտաշատի բկնա, չէ՞, տարակ, հա, տարակ հետ է, հա։ Դալի ժողովուրդ։ Ոչ է, ինձ։ Տանջում ես։ Չա։ Անցել է, ասում։ Էն լուսնին։ Տարակ հետ է, հա, կելի վիրավորին, երկու հոգու էլ տեղում օգնություն եք ցուցաբերել։ Մի հոգեր։ Հա, բայց երկուսին էլ օգնություն եք ցուցաբերել։ Բնակիչներն ասում էին։ Սկորն շուտ եկավ։ Շտաբում ինքը շուտ է գնում։ Government, you're passing them.